Երևանի ազատության հրապարակում հերթական բողոքի ակցիա է տեղի ունեցել։ Այստեղ են հավաքվել միասին հասարակական քաղաքական շարժման ներկայացուցիչներն ու համակիրները։ Նրանց թվում են Ղարաբաղյան երկրորդ պատերազմում զոհված հայ զինծառայողների հարազատները։ Նրանք կոչ են անում Հայաստանի ազգային ժողովին ճանաչել Ղարաբաղի անկախությունը և անհապաղ իշխանությունից հեռացնել վարչապետ Նիկոլ Փաշինյանին և նրա թիմին։ Այո, մեր խնդիրներից մեկը կարևորագույնը շուտապույտ կերպով այս ազգակործան չգիտեմ էլ ինչ ասեմ սրանց, ոչ իշխանություն են, ոչ մարդ են, սրանցից շուտապույտ կերպով ազատվելը մեր գլխավոր խնդիրն է։ Երկու ճանապարհ կա դրա համար, ներողություն, երեք ճանապարհ կա, որոնցից մեկը իրենց համար չի, այսինքն պիտի մարդ լինեին, հասկանային, որ իրենք ձախողվել են, որ իրենք հոգուտ տալ չեն կարողանում, և պիտի հեռանային։ Այդ մեկը հանում ենք, մնում են մեզից կախված երկու ճանապարհ։ Մեկը այն է, որ բոլոր նրանք, ովքեր այսօր մեզ հետևում են համացանցային միջոցներով, նրանք մեր հաջորդ հանդիպման ժամանակ իրենց պարտ կհամարեն ներկա լինել, որովհետև մենք կարող ենք և պիտի ամենաուշը ապրիլի 21-ը դարձնենք այդ թափթփուկների հեռացման օրը։ Պատերազմում զոհված կամավոր Արման Օհանջանյանի մայրը, ուսուցչուհի Ելիզավետա Օհանջանյանը ընդհանրապես սարսափելի հայտարություն արեց։ Կնոջ խոսքով ինքը երեխաներին մանուկ հասակից դասերակում է ադրբեջանցիների և թուրքերի նկատմամբ ատելության ոգով։ Եվ սա առանց խղճի խայթի և ամոթի բացահայտ հայտարարում է մայրը, կինը, ուսուցիչը։ Նրանք սովորում են փոքր տարիքից, որ մեր թշնամին դա թուրքն է։ Ինչքան էլ հիմա ուզում են մեզ հասկացնեն, որ թուրքը մեր թշնամին չէ, ես հակառակն եմ անում։ Ես սովորացնում եմ և ծնողներին ասում եմ, չգիտեմ, վաղը մյուս օր դուք ինչ շնորհակալություն կասեք, թե ինչ կասեք, դա ձեր գործն է։ Եթե ընտրել եք ինձ, ուրեմն ես իրեն սովորացնելու եմ, որ թշնամին թուրքն է ու թրքահպատակ հայը։ Եվ ընդհանրապես, դավաճանը, երբ նստած է վերևում, ի՞նչ ազգի մասին խոսենք։ Հիմա ժողովուրդ ենք մնացել, այդ ժողովրդից էլ բան չի մնալու, ամբոխա մնալու, եթե այսպես շարունակվի։ Մենք բոլորս ապրում ենք այդ ստիկ կայսրության մեջ, ԿՊԵ-ականները կարողացան հիմարացնել ուղղակի, կոպիտ եմ ասում, որովհետև իսկապես կարողացան հիպնոսացնել, ծաղրել և մեր պատմությունը, ծաղրել մեր իրականությունը, մեր ներկայությունը, և կարողացան բոլորը իրենց լրտեսի փայլուն գործառույթները իրականացնել։ Դրանք մեզ բարի տեղ էլ չեն դնում, հայերը ով են, որ իրենց համար, կեսը Անգլիայի լրտեսը, կեսը Միացյալ Նահանգների, մյուսի բոլորը։ Ակցիայի մասնակիցները երկրի բոլոր դժբախտությունների մեջ մեղադրում են բոլորին, բացի իրենցից։ Շարները նշում են, որ հոգնել են Նիկոլ Փաշինյանի վարած խարդախ քաղաքականությունից և վարչապետի խոստացած խաղության դարաշրջանի բացմանն են սպասում։